Ողջույն ձեզ սիրելի հարազատներ, Քրիստոսի սերը, ուրախությունը, խաղաղությունը ձեր բոլորին հետ լա։ Պատկամը չէ որ ցեզի պիտի փոխանցեմ, այլ ցեզի պիտի ուղեմ ուխտակնացության հրավեր։ Աստուծո կամքով եկող տարի 2020 թվականին գազմագերբած ենք երկու ուխտակնացություններ։ Մեկը թեպի հայրենիք ու Արցախ, իսկ մյուսը թեպի Սուրբ Երկիր Երուսաղեմ։ Վստահ եմ որ բոլորդ անցնող քանի ամիսներու ընթացքին գիտեցիք մեր ուխտակնացությունը թեպի Երուսաղեմ, խանդավառվեցաք, հավատքով լեցվեցաք, նպատակը այդ վիդեոներուն սիրելներ ցեզ հավատքով նաև մեզի հետ ուխտագից դարձնել էր, որովհետև մենք 60 հավատացյալներով այցելեցինք դերունագող բոլոր վայրերը, այցելեցինք Բեթլեհեմ, Աստվածամորդուն, այցելեցինք Քողգոթա, Քրիստոսի քերեզման, Հարության լերը, Համբարձման լերը, Վերջին ընթրիքի սրահը, այլ խոսքով ամեն տեղ կացինք նաև մեր հայկական սրբությունները, կացինք մեր Պատրիարքարանը, կացինք Վանք, այլ խոսքով այն բոլոր վայրերը, որոնք թե ազգային, թե քրիստոնեական նշանակություն ունեին, բոլոր վայրերը այցելեցինք, հուզվեցանք, ուրախացանք, համբուրեցինք, աղոթեցինք եւ ասոնց գլուխը եղավ սիրելներ, կակատնագետը եղավ, երբ Աստուծո շնորհքով մենք գրցանք Հարության դաջարին մեջ ամբողջ երեգոմը քիշերմը հսկել, աղոթքով անցնել, Քրիստոսի քերեզմանը մտնել, աղոթել զնգաճոք եւ նաեւ հետո հաջորդող օրերուն բոլոր հավատացյալները իրենք գամավորապար կացին այնտեղ, մնացին, հոգևորապես լեցվեցան եւ այսպես խանդավառված ետ վերադարձան։ Ուրեմն, ինչպես ասի ցեզի 2020 թվականին Աստուծո կամքով երկու ուխտակնացություններ կազմակերպած ենք։ Առաջինը դեղի պիտի ունենա 28 հունիսեն մինչև 12 հուլիս 15 օրեր պիտի այցելենք մեր հայրենիք Հայաստան եւ նաեւ երկրորդ հայրենիքը Արցախ եւ պիտի այցելենք մեր վանքերը, պիտի այցելենք ուխտավայրեր, պիտի այցելենք սիրելներ, թանգարաններ, մեր սրբության, ազգային սրբության վայրեր, պիտի հաղորդակցվենք մեր հայրերու հավատքով եւ նաեւ սիրելներ պիտի լեցվենք ասկասիրությամբ, երկնային օրդություններով։ Երկրորդ ուխտակնացությունը դեղի պիտի ունենա 14 հուլիսեն մինչև 26 հուլիս, այս անգամ թեպի Երուսաղեմ, Սուրբ քաղաք, գրգին անգամ այցելելով Սուրբ վայրերը։ Սիրելիներ, արդեն իսկ ամեն ինչ պատրաստված է, օրերը պատրաստված են, ժամագարկը պատրաստված է, որ դեղերը պիտի այցելենք, ամեն ինչի քիները որոշված է, գխնդրեմ, անոնք որոնք կփապակին, որովհետև գիտեմ աշխարհի 4 կողմերեն մարդիկ թիմած են ինձի, ասեմ որ այս եկող դարվա ուխտակնացությունը բավական միջազգային ուխտակնացություն պիտի լա, որովհետև զանազան դեղերը պիտի հավաքվին հայեր։ Հետևաբար, ասեմ ցեզի, որ Երուսաղեմ միայն գրնամ 60 հոգի դանիլ հետս, իսկ Հայաստանի բարակային գրնանք մեծ տիպով ներկա ալալ։ Անոնք որոնք կփապակին, թող անպայմանորեն գաբի մեջ լան մեզի հետ։ Գամ հերացայնելով սիրելիներ, եթե դուրսեն պիտի հերացայնեք, պիտի ավելցնեք 0 թիվը, գամ առավել թիվը, ուրեմն գրնակ հերացայնել 1, վերջը 949, 478, 54, 59։ Գրգին անգամ գսեմ 001, 949, 478, 54, 59 տվին եւ գամ email գրնակ ուղարկել մեզի info info@adi նշանը faithhopelovemission.org ուրեմն info@faithhopelovemission.org Գիտեք որ իմ առաքելությանս անունը հավատ հույս սեր է Հետևաբար, անոնք որոնք կփապակին, թող ամիջապես մեզի հետ գաբի մեջ լան, որովհետև ասեմ որ շատեր արդեն պատրաստ են արցնակրվելու եւ ան որ առաջ կարծնակրվի, անոնց է որ նախապատվությունը պիտի տանք։
մի ուշացնեք գրնակ սիրելներ հետևյալ ցևով անել գրնակ գամ հայրենիք Հայաստան ու Արցախ ուխտակնացության կալ գրնակ գամ Երուսաղեմ միան ուխտակնացության կալ եւ գամ գրնակ երկուքին ներգալալ այսինքն թեպի Հայաստան եւ թեպի Երուսաղեմ բայց ասեմ միայն անոնք գրնան մեզի հետ մասնագից ըլալ որոնք մեր խումբով գերտան ուխտակնացության եթե առանցին պիտի երթան ոչ մեր խումբով անոնք չեն գրնար սիրելներ մեր խումբին այդտեղ միանալ խոսքս այն բարակային է երբ 50 հոգին կամ 60 հոգին որ պիտի լեցվի ադոնց մեծ թուրս մարդիկ չեն գրնար միանալ բայց անոնք որոնք օրինակ թուրսեն պիտի մեզ միանան կանադայեն ֆրանսայեն կամ ովևէ մեկ երկիրներն ավստրալիայեն անոնք գրնան միայն package առնել, այսինքն բանտոգը եւ բոլոր վայրերը եւ իրենց օտանավի դոմսերը գրնան կամ իրենք տասավորել եւ կամ մեր քրասենյակին հետ գաբի մեջ լալ, որոնց հետ որ ես կաշխատիմ եւ այդպես ալ գրնան տասավորում անել։ Այլապես երբ խումբը ամբողջանա, ատկե թուրս ովևէ մեկը չի գրնար մեզի հետ մասնագից դառնալ, որովհետեւ ամբողջ դեպողության մենք աղոթներով կանցնենք թե բասին մեջը, փոխադրագարկի մեջը, թե եկեղեցիներու մեջը, թե բոլոր վայրերը, սաղմոսներով, աստվածաշունչի ընթերցանությամբ, շարականներով, հոգևոր երգերով, հետևաբար ամբողջական ուխտակնացության մթնոլորտի մեջ պետք է լա հավատացյալը, որբեսի արժևորվի իր ուխտը եւ ուխտակնացությունը։ Անորամար սիրելներ, գաբի մեջ եղեք մեզի հետ, որբեսի բոլոր մանրամասնությունները իմանաք եւ վստահաբար անմոռանալի ուխտակնացություն պիտի ունենանք թե հայրենիք եւ թե սուրբ երկիր։ Աստուծո ողորմությունը ցեզ հետ թողնա, Աստված ցեզ արժանի դարձնե այս երկու սուրբ վայրերը այցելելու, որովհետեւ սիրելներ հավատքով երբ գայցելենք այնադեն մեր հավատքի մեջ գվերանորոգվենք եւ մեր ուխտը Աստուծոքով ընդունելի գլա։ Աստված հիմագուց ձեր ուխտերը գադար ընե, անոնք որոնք կարողություն ունին սիրելներ եւ քաղաքական իմաստով մասնագից դառնալու այս վայրերուն, որովհետեւ գարկմը երկիրներ չեն գրնար օրինակ Երուսաղեմ կալ, իսկ անոնք որոնք չեն գրնար մասնագից դառնալ, թող անպայմանորեն հետևին մեզի Facebook-ի վրա, որբեսի իրենք ալ մասնագից դառնան աղոթներով եւ իրենք ալ մեզի հետ հոգեվորապես ուխտի կան։ Հետևաբար Աստված ձեզ արադապես թողորտնե, վստահ եմ որ եկող տարի ուխտակնացությամբ օրտնյալ բահեր պիտի ապրենք, օրտնյալը լակ բոլորդ։